Ուրեմն ես եկոտ մեր հանդիպումն է, ոնց ասում էի, մենք փորձելու ենք մի բար ստեղծել տարբեր տարրերով և շարժենք անիմացիա անենք էկրանին և փորձենք ստեղծել ինչ-որ հետաքրքիր էֆեկտներ։ Որպեսզի հասնենք այդ նպատակին, մենք իրականում պատրաստ չենք, որ ստեղծենք այդ տարրերը, որ մեր բարի մեջ են լինելու, մենք կարող ենք կամայական նկարով դա անել, հետո կարանք տեղափոխենք, այսինքն մենք տարբերում ենք, հա, մեր դրամբանությունը, որ ծրագիրն է, գրաֆիկական և արտաքին տեսքից, և այս մոտեցումը շատ-շատ կարևոր է, որովհետև հաճախ շատ բազմաթիվ ոնց որ տարբեր էլեմենտներ են պետք, որ մենք մի բան ստեղծենք, կապ չունի այդ ինչ է, առհասարակ կյանքում, և շատ դժվար է, որ բոլորը նույն ժամանակ լինեն, համենայն դեպս, որ լինեն հասում պատրաստ վիճակում, հաճախ ինչ է պետք անել, հաճախ պետք է պարզապես ժամանակավոր ինչ-որ մի բան օգտագործել, որ մենք կարողանանք կենտրոնանալ ինչ-որ մի խնդիրի վրա, այդ խնդիրը լուծենք, հետո կարող ենք անդրադառնալ այդ ժամանակավոր բաները, փոխենք և դարձնենք, արդեն թարմացնենք։ Այս դեպքում ժամանակավոր բանը, որպես տար, լինելու է այս կատուն։ Հենց որ մենք մեր խնդիրը լուծենք, այդ շարժումն է կատուի, օրինակ, ենթադրենք մենք ուզում ենք դա վերևից ընկնելու տեսքով շարժվի, այդ խնդիրը որ լուծենք, մենք կարող ենք այս կատվի տեսքը փոխենք, դարձնենք, օրինակի համար, բ տարը ենթադրենք, եթե մենք բարև ենք ուզում գրենք, ու հետո կարող ենք անցնել եչին և այլն և այլն։ Հիմա, անցած անգամ մենք հասկացանք, որ սկրաչի մեջ և ընդհանրապես ծրագրերի մեջ ինչ-որ մուտքային մի բան պետք է լինի, որ մեր ծրագիրը դրանից իմանա ինչ է անելու։ Դրանք իրադարձություններն են։ Իրադարձությունները շատ լայն հասկացողություն է, որ նշանակում է ինչ-որ մի բան պատահեց, և այդ բանը պատահելիս մենք պետք է ինչ անենք, պետք է համապատասխան ինչ-որ քայլ արենք։ Իհարկե ոչ բոլոր իրադարձություններն են մեզ հետաքրքրում, այս դեպքում օրինակի համար բացարձակապես մենք տեղյակ չենք, եթե մեր խաղացողը կամ օգտագործողը մեր ծրագրի խոսում է մեր հետ, չէ, որովհետև ոչ մի ձայնային մուտք մենք չենք օգտագործում։ Նույնպես իրականում մենք չգիտենք, եթե նա մգնիկն է շարժում կամ ստեղնաշարի վրա մի բան է հավաքում, մենք բացարձակապես այդ բաների մասին տեղյակ չենք։ Մենք միակ բանը, որ այստեղ տեղյակ ենք դրա մասին, որ այս կանաչ գործակը սխմվելիս ինչ-որ մեր ծրագիրը սկսվում է, և այդ սկիզբը մեզ տալիս է կարևորագույն ոնց որ մուտք, մենք իմանում ենք, որ ինչ-որ մի բան պետք է սկսենք կատարել, և նորից այս դեպքում մեզ է բավարարը, որ մենք մեր դրամբանությունը գիրարենք, ստեղծենք և փորձարկենք։ Ուրեմն եկեք մենք սկսենք փորձել այս նկարը, մեր կատուն, դենց անենք, որ վերևից ընկնի ներքև։ Դրա համար մեզ պետք է, որ մենք իմանանք կոորդինատները, որտեղ է X-ը և որտեղ է Y-ը այս կատուի։ Եթե հիշում եք, անցած անգամ մենք բացահայտեցինք, որ կենտրոնը, որտեղ որ հիմա այս կատուն գտնվում է, մեր էկրանի կենտրոնը 0-0-ն է, այսինքն X-ը 0-ը, Y-ը 0-ը, և դա մեզ հուշում է, որ եթե մենք գնում ենք ձախ կամ վերև, պետք է բացասական լինեն այդ արժեքները։ Հիշացնեմ, որ երբ որ մենք շարժվում ենք հորիզոնական ուղղությամբ, դա մեր X-ն է, իսկ ուղղահայաց ուղղությամբ դա Y-ն է։ Հետևաբար, եթե մենք ուզում ենք վերևից սկսել, մենք բացասական Y-ով պետք է սկսենք, X-ը կարա լինի 0, X-ը կարող ենք չշարժել, քանի որ մենք չենք ուզում աջ կամ ձախ շարժել, ամենայն դեպս դեռ փորձում ենք պարզ մոտեցում օգտագործել, մեզ պետք է ուրեմն Y-ը սկսել ես վերևից և տեղաշարժել դեպի ներքև, եկեք փորձենք տեսնենք դա ոնց կստացվի։ Ես ուզում եմ, որ բոլորդ մասնակցեք և հուշեք ինձ, հիմա ես ինչ պետք է, ինչ ձևի հրաման պետք է գտնեմ, որ ես դեղադրեմ էստեղ, ով ուզում ա ասի։
Այո, ուրեմն գնալու ենք շարժ, որ այս կապույտն է, եւ գտնելու ենք ոմեգա։ Փոխանի քրեկը։ Կարող ենք, այո, կարող ենք Y-ը, Y-ը, եթե S-S-S մեկն է, հա, S-ը նկատի ունեի, թե փոխել Y-ը ինչ որ քանակով։ Այ S-ը չէ։ Ինչով են տարբեր։ Կարևոր է, որ մենք հասկանանք տարբերությունները, որ տեսնում ենք նմանատիպ հրամաններ, մենք պետք է մտածենք մի բան, պետք է համեմատենք։ Այստեղ ոնց որ S-ը բազմապես ասում է, որ Y-ի արժեքը դառնա այն ինչ որ այստեղ ենք մենք նշում, հա։ Իսկ S-ը ասում է, որ մենք ուզում ենք փոխել արժեքը, բայց միթե եթե մենք այստեղ ասում ենք արժեքը դառնա մի բան, դա փոխել չի։ Այո, փոխելա։ Բայց ես այն նպատակն գա, եւ այդ նպատակը որ մենք գնահատենք, մենք պետք է ինչ անենք, պետք է փոցենք։ Եկեք փոցենք, եկեք S-ը դնենք 10, որ սա նման լինի։ Եվ եկեք դեղադրենք S-ը եւ աշխատացնենք մեր ծրագիրը։ Ես sense փակեմ։ Ուրեմն sense անենք։ Ուրեմն տեսնում եք, երբ որ ես աշխատացնում եմ, ինքը մի փոքր շարժվեց ու այլևս չի շարժվում։ Նկատում եք, որ ինքը նույնտեղն է մնում։ Հիմա եկեք S-ը հանենք, S-ը դնենք։ Եվ նորից ուշադրի վստեղ նայեք։ Ուրեմն շարժվեց։ Բայց ի դաբերություն էս մի հրամանին։ Մենք ամեն անգամ, որ կանաչենք սխմում, փոխվում է Y-ը 10-ով։ Բայց այս դեպքում ինչ է լինում, երբ որ միացնում եմ, օփ, ներքև գնաց, տեսակ, եկեք նորից սխմենք եւ տեսնում եք, չի շարժվում։ Ինչ ենք սրանից զգացնում, ով ուզում է բացադրի, ինչ հասկացանք։ Okay. Ոչ ոք չի ասում։ Ո՞նց եմ ես ասել։ Այսինքն, որքան գրեթե մեծած փոխում ենք։ Մոտես, մոտես։ Տարբերությունը ո՞ս է։ Սա ասում է Y-ը հավասար է 10-ի։ Իսկ սա ասում է Y-ին գումարել 10-ը։ Ասում եք տարբերությունը։ Նույնիսկ ասեմ։ Սա ասում է Y-ը հավասար է 10-ի, այսինքն միշտ Y-ը 10-ն է լինելու։ Այս հրամանը, որ մենք կատարում ենք, Y-ի արժեքը 10-ն է դառնում։ Եկեք դնենք այստեղ եւ աշխատացում ենք Y-ի արժեքը 10-ն է եւ եթե 10-ն է, ինքը չի փոխվելու։ Ինքը անվերջ նույնտեղն է մնալու։ Տեսնում եք։ Իրականում ինքը ագնթաթային աշխատում է ծրագիրը, բայց բան չի փոխվում այստեղ։ Բայց երբ որ ես մի հրամանն եմ ես կատարում, իրականում անընդհատ փոխվում է։ Ինչ է դա նշանակում, որ ես անընդհատ 10 արժեքն եմ Y-ին գումարում։ Եթե ես այստեղ սա դնեմ 20 եւ նորից աշխատացնեմ, ես պետք է տեսնեմ ավելի մեծ քայլերով եմ շարժվում։ Տեսակ։ Հիմա ով նկատեց մի բան, որ ես սխալ եմ ասել ամենազգսպում։ Հուշեմ, սխալը կապ ունի դրա հետ, որ երբ որ ես նկարագրում էի այստեղ X-ի եւ Y-ը, հիշու՞մ եք, որ ասեցի ձախ երբ որ գնում ենք, X-ը բացասական է դառնում։ Իսկ երբ որ վերև ենք գնում, Y-ն է բացասական դառնում։ Հիշու՞մ եք այդքանը։ Y-ը բացասական չի դառնում, երբ որ ցած են գիշնում, այդ ժամանակ Y-ը բացասական դառնում։ Ոնց իմացա։ Էդ, որովհետև եթե մենք գումարում ենք այսքանը, ապա գումարելու դեպքում ավելի բացասական չենք կարող գնալ, չէ՞, ավելի դրական պետք է գնանք։ Եվ դրանից մենք հասկանում ենք, որ եթե վերև է բացվում եւ վերևը դրական է ավելի գնում, այսինքն ավելի եւ ավելի մեծ թիվ է դառնում Y-ը, չէ՞, ուրեմն դա նշանակում է, որ վերևը դրական թվեր են։ Այդ թվում ավելի եւ ավելի մեծ դրական թվեր են։ Տեսնում եք, ոնց ենք դրանանում։ Եթե ամեն ինչ հստակ չի մեզ, ոչինչ, մենք չենք փորձում ամեն ինչ հիշել եւ հասկանալ, բայց ամեն անգամ, որ մի բան ենք նկատում, պետք է մի պահ փորձել ավելի լավ հասկանալ։ Մտածելու իմաստը այդ է, որ մենք փորձում ենք ավելի խորը ինչ որ եզրակացության հասնել։ Այս դեպքում մենք նկատեցինք, որ այս վերևողությամբ, երբ որ գնում ենք մեծանում, կամ ավելի շուտ, երբ որ
y-ը մեծանում է, վերև ենք գնում, եւ մենք հասկացանք իրանց միջև կապ։ Հիմա, եթե ես ուզենամ ներքև գնալ, ոչ թե վերև, ի՞նչ պետք է անեմ։ Ո՞վ կուզենա ասել։ Այո, ինչու՞, որովհետեւ երբ որ մենք գումարում ենք բացասական արժեք, դա նույնն է, ոնց որ մենք հանենք, չէ՞, հիշում ենք մեր առաջի ոնց որ դասերից թվաբանության գումարելն ու հանելը, հենց այստեղ նույն օրենքներն ենք օգտագործում։ Ուրեմն, եթե մենք գումարում ենք բացասական արժեքով, դա նույնն է, ոնց որ մենք հանում ենք, սա նույնն է, ոնց որ ասում ենք y-ի արժեքից հանել 20։ Եկեք հիմա հանենք 20 եւ տեսնենք, եթե մենք իրոք ներքև ենք իջնում, եւ իրոք տեսնում ենք, որ մենք ներքև ենք իջնում։ Տեսնում եք, ուրեմն, այս մի հրամանը մեզ չի օգնելու, որովհետեւ այս մի հրամանը նույն տեղն է, նույն տեղում է մնալու մեր նկարը, ամեն անգամ, որ սա կատարվում է, հետևաբար սա մեզ հիմա չի օգնի։ Իսկ այս մի հրամանը մենք կարող ենք գտնելով շարժել մեր նկարը։ Ուրեմն մեզ պետք է հիմա ի՞նչ։ Մեզ պետք է, քանի որ մենք գիտենք ոնց շարժենք դեպի վերև եւ դեպի ներքև, հիշացնեմ, դեպի վերև մենք դրական թվերով ենք գնում, դեպի ներքև բացասական թվերով, մեզ պետք է իմանալ ոնց գտնենք սա հերթական անգամ, եւ հերթական անգամ գտնելով մենք կարող ենք ստանալ ի՞նչ, շարունակական շարժում։ Եկեք հիմա փորձենք դա լուծել։ Ոնց կարող ենք գտնել կամայական հրաման, ով ուզում է պատասխանի։ Ես ընդդեմ եմ։ Ինչ կասեք, Անահիտ, դու ասես, ոնց կարող ենք գտնել, գիտես։ Իմ կարծիքով մի հրաման կա, որով դա կրկնապատկումը, բայց լավ չեմ կարող խոսել։ Լավ։ Ուրիշ ով կուզենա փոցել։ Հայկուհի, դու մի բան ասեցի, այսօ, կարծում եմ ոչ։ Կուզես դու փոցես պատասխան գտնել։ Երևի հրամանների շարքում կարող ենք գտնել կրկնել կոճակը։ Գտնել կա, այստեղ ես չեմ տեսնում, գտնել տեսնում եք։ Ոչ, այստեղ չկա, ուրեմն դենց խումբ չկա, բայց մենք կարող ենք այստեղ փոցել իջնել եւ գտնել, եթե այստեղ կա փոխել, չէ՞, այստեղ տեսքն է, չէ՞, կարծում եմ տեսքը մենք չենք ուզում փոխել, ձայն հաստատ ձայն չի, իրադարձություն չէ, դա իրադարձություն չի, դա մի բան է, որ մենք ենք ուզում կատարել։ Հա, կառավարում, ինչ կասեք, կարող է կառավարման ինչ որ խմբին պատկանի դա։ Եկեք տեսնենք ինչ ունենք մենք այստեղ։ Ունենք սպասել, չէ՞, օհ, գտնել, տեսնում եք, գտնել, եւ այստեղ ինչ որ երևի քանակ ենք մենք դնելու, քանի անգամ գտնենք, ուրեմն եկեք այս մեկը փորձենք, եւ տեսնում եք ինքը սենց տեղ ունի, որ մենք արանքը հրաման փաստորեն դեղադրենք, ինչի՞, որովհետեւ սա ի տարբերություն այս ձևի հրամաններին, այս ձևի հրամանը ինքը հստակ հրամանն է, որ ասում է ինչ անել, բայց այս ձևի հրամանը, որտեղ որ գրկնություն կա, ինչ պետք է ունենա, պետք է ունենա զգիսպ եւ պետք է ունենա վերջ, չէ, եւ արանքը ինչ որ արանքն է, դրանք են մենք գրկնում, այսինքն մենք արանքը կարող ենք գրկնել մի բանից ավել։ Ուրեմն եկեք փորձենք այս մի հրամանը դնել, գրկնել, եւ ինչ գրկնենք, գրկնենք փաստորեն փոխել y-ի արժեքը։ Ուրեմն եթե մենք 10 անգամ փոխենք բացասական 20-ով, այսինքն բացասական 200 քայլ ալինելու։ Տեսա՞ք ինչ եղավ։ Ուրեմն եթե մենք սա փոխենք, դարձնենք դրական, մենք պետք է դեպի վերև գնանք 200 միավորով։ Տեսնում եք։ Եվ եթե նորից գրկնենք, պետք է համարյա էկրանից դուրս գա։ Okay. Լավ է ստացվում, չէ՞։ Տեսնում եք ինչ հետաքրքիր է ստացվում։ Եկեք հիմա առաջի հերթին հարցնեմ, ում հստակ չի ինչ արեցինք։
Okay. Բոլորին հստակա, բոլորին հեշտ է։ Այո։ Շատ բարի։ Եկեք այս անգամ փորձենք ինչ անել, փորձենք մի փոքր x-ն էլ շարժել։ Ինչ ենք անելու, ով ուզում է ասի այս անգամ, Սիրապի դու ասես, x-ը ոնց շարժենք։ X-ը շարժելու համար փոխել x-ը։ Ուրեմն գնալու ենք, որտեղ շարժ, չէ, կապույտ գույնի է, ինչ է, որ մենք ենք ուզում օգտագործենք այս անգամ։ Բանակը x-ը 10-ով, փոխել x-ը 10։ Օրինակ էս մեկը։ Հա։ Կանանք դա մեկ էլ ես ասում էի փոխել x-ը 10-ով։ Այո, փոխել x-ը 10-ով, գներես ես քեզ լավ չլսեցի։ Ուրեմն արի մի հատ մի անգամից էս մեկը փոխենք։ Եվ գրկնության մեջ, չէ, սենց, ահա, ինչ եղավ, տեսում եք ինչ ալինում, ինքը դեպի աչագնում, ով կարա բացադրի, ինչի համար դեպի աչագնում միայն, և այլևս չի բացվանում կամ իչնում։ Ոչ ոք, բարի։ Եկեք շարունակենք, տեսնենք ինքը ինչ է լինում, ավելի աջ կողմ գնում է, ավելի աջ կողմ էլ չի գնում, տեսնում եք ինքը այստեղ անգնում է, ով է նկատում, ինչ կողմ գնում։ Երևի 10 կարդոր կար դրա համար, 10 անգամ կրկնել կար։ Ճիշտ է, բայց ես նորից եմ ծրագիրը աշխատացնում, չէ, այսինքն 10 անգամ ևս է կրկնվում։ Որի գրեքը 20-ը, 20-ը։ Հարցը նորից ասեմ։ Ես հետական անգամ գրկնում եմ, բայց ինքը իրականում, երբ որ վերևն է, այլևս վերև չէ բացվում, այսինքն չէ անհայտանում լրիվ էկրանից, ինքը մեկ այստեղ ոտերը տեսնում էինք։ Հետո երբ որ x-ը ավելացրեցինք, ինքը սկսեց դեպի աջ շարժվել, մինչև հասավ այս անկյունում, տեսնում եք այստեղ ոչ երևում է, սա կարծում եմ կամ ոտի մի մասն է ինձ թվում է։ Բայց ինքը համ x-ը արժեքներ։ Ճիշտ է, բայց ինչի՞ չի անհայտանում, ինչի՞ ավելի չի գնում, ավելի աջ և ավելի վերև։ Կարող է որտև սքրաչը չի թողնում, կարող է որտև սքրաչը հասկանում է, որ մենք հասել ենք սահմանին, և այլևս չի փոխում x-ը և y-ը, չնայած մենք փորձում ենք փոխել, բայց ինքը չի թողնում։ Տեսնում եք ինչ միտք եմ արտահայտում։ Ասում եմ, կարող է իրականում x-ը և y-ը սահմանափակ են, եթե մենք ասում ենք փոխել y-ը 20-ով, և ինքը արդեն հասել է այդ եզրին, ինքը չի փոխում ավելի, հետևաբար չի անհայտանում էապես։ Օրինակ, եթե մենք հիմա ուզենանք սրան հետ վերադարձնենք, ո՞նց ենք հետ վերադարձնելու, եկեք այդ մեկը լուծենք, հետո կտեսնենք ինչի համար ինքը չի անհայտանում։ Ով կարա ասի, ո՞նց բերենք իրան հետ մի տեղ, որ իրան տեսնում ենք, օրինակ մեջ տեղը։ Y-ն X-ը չանենք 0։ Այո, ինչու ամանենք է դրա համար օգտագործելու։ Որ գա կենտրոն, ո՞ր մեկը օգտագործեմ, բայց դու ինձ ասա այս ո՞մի հրամանը դու։ Y-ը 0, X-ը 0, դու չկա։ Ես էստեղ տեսնում եմ գնալ դեպի, չէ, եւ տեսնում եմ սահել, եկեք գնալ դեպին փոցենք, գնալ դեպի, ինչ դնենք էստեղ 0 եւ 0, օրինակ, Սվետա, դու ասա, սենց որ անենք հիմա ինչ կլինի։ Կարո՞ղ ես այդ ձայնը չի աշխատում կամ ես չեմ լսում։ Լավ, եկեք փորձենք։ Հա, տեսակ ինչ եղավ, նորից անեմ։ Ուրեմն տեսնում եք ինչ ա լինում։ Սկզբում ուրեմն գնում ենք դեպի 0-0, որ մեջտեղն ա գտնվում։ Հետո 10 անգամ մենք փոխում ենք x-ի եւ y-ը, տեսնում եք։ Իմիջալուց լսում եք ինձ։
Ես կարծում եմ իմ կապը մի փոքր վատ է։ Լավ, ես վստահ չեմ, եթե դուք կարող եք ինձ լսել։ Հիմա լսում եք ինձ, ասում է ինտերնետը ընդհատվեց մոտս, կարծում եմ նորից ես պետք է share անեմ, բարի հիմա տեսնում եք և լսում եք ինձ, այո, շատ լավա, ուրեմն շարունակում ենք, ուրեմն ինչ էինք անում, երբ որ մենք հիմա ես ծրագիրն ենք մենք աշխատացում, ինչ ա լինում, գնում ենք 00-ին, տեսնում եք, գնում ենք մեջտեղ, հետո 10 անգամ գրկնելով, փոխում ենք Y-ը 20-ով և փոխում ենք X-ը 10-ով։ Ճիշտ է։ Ուրեմն, հիմա, եկեք տեսնենք, որ երբ որ մենք սա շատացնում ենք, օրինակ, եթե 30 քայլ անենք, ինչ ա լինելու։ Տեսնում եք, իրականում ինքը գնում է ամենավերևն է հասնում, ու այլևս չի գնում ավելի վերև։ Այդ նշանակում է, որ իրոք սահմանափակում կա այստեղ։ Եթե սա մեծացնենք և նորից կրկնենք, հիմա ավելի մեծ է մեր էկրանը, չէ։ Տեսնում եք, նույն բանն է կրկնվում, փաստորեն ինքը այստեղ անգնում, գնում և լրվում է։ Ինչ օքեյ է մեզ համար, դա մեզ չի խանգարելու, ուղղակի հետաքրքիր է, որ դենց բան նկատեցինք և դրանից հասկացանք, որ ինքը սահմանափակում ունի ինչ-որ։ Օքեյ, հիմա եկեք ինչ անենք, եկեք նենց անենք, որ ես մեր հետաքրքիր կատուն վերևից ընգնի դեպի ներքև, բայց ոչ ուղիղ գծով, այլ մեկու մեջ գնա աջ ու ձախ, գնա աջ ու ձախ։ Առաջի բանը ինչ պետք է անենք, ով ուզում է առաջարկի ինչ անենք առաջինը։ Առաջինը պետք է որոշենք, որտեղից ենք սկսելու, չէ։ Զգիսպն ամենակարևոր է այս դեպքում, և մենք քանի որ ուզում ենք վերևից դա լինի, մենք պետք է մոտավորապես իմանանք այս վերևի կետը որ մեկնա, չէ։ Եկեք ուրեմն առաջինը գնալ, թողենք X-ը 0-ն լինի, բայց Y-ը եկեք վերև գնանք, և եթե վերև ենք մենք ուզում գնալ, ինչու՞ սա բացասական պետք է լինի, եկեք բացասական 100-ով սկսենք, և այս փոքրացնենք խելքի մոտ թիվ դնենք, և մենք ուզում ենք դեպի ներքև իջնել, չէ, ուրեմն եկեք ես բացասական 10-ով մենք շարժվենք, եկեք տեսնենք հիմա ոնց ա լինում, տեսնում եք, ուրեմն բացասական 100-ը այստեղ ա անգնում, եկեք ավելի բացասական գներեք, մենք վերևն էինք ուզում գնալ, վերևը դրական պետք ա լինի, բայց ոչ ոք չի ասում ինձ, որ ես սխալ եմ անում, պետք է ասեք սխալ ա, բայց սենց Աշոտ ջան, չի լինի, ուրեմն ես կասեմ փոխենք։ Տեսնում եք հիմա ինչ ա լինում, հիմա մենք սկսում ենք էստեղից, և մենք շարժվում ենք սենց անգյունային ուղղությամբ, ինչի անգյունային, որտեղ մենք X-ի և Y-ն ենք փոխում միաժամանակ, և եթե երկուսն ենք փոխում, դա նշանակում է երկու ուղղությամբ ենք մենք շարժվելու, չէ։ Ուրեմն, եկեք ինչ անենք, եկեք մենք փոխենք X-ը և Y-ը, բայց նենց որ այդ շարժումը շատ չգնա մի ուղղությամբ, ոնց կարող ենք դա անել, մենք կարող ենք անել սենց, մենք կարող ենք փոխել Y-ը, փոխել X-ը, հետո նորից փոխել Y-ը, հետո նորից փոխել X-ը, չէ, կամ կարող ենք այս երկուսը իրար հետ անել, եթե մենք ունենք այստեղ փոխել X-ը և Y-ը, ունենք, կարծես սահելը ունենք, եկեք սահելը փորձենք, բայց այս դեպքում մենք պետք է ասենք դեպի ինչ, և պետք է մենք թվերը իմանանք, հետևաբար այս մեկը մեզ շատ չի օգնելու, որտեղ մենք պետք է այս թվերը իմանանք, չէ, կոորդինատները, ապա եկեք պարզ ձևով զգիսպը անենք, հետո կկարողանանք մտածել, եթե ավելի հետաքրքիր ձև կա, թե չէ, ուրեմն ինչ ենք անում, Y-ը փոխում ենք 10-ով, X-ը փոխում ենք 10-ով, հետո նորից Y-ն ենք փոխելու 10-ով, հետո X-ն ենք փոխելու 10-ով, եկեք հիմա տեսնենք ինչ ա լինելու,
Հիմա ավելի արագ է տեղափոխվում։ Տեսակ, ուրեմն, եկեք, մենք ուզում ենք վերևից ներքև գնալ, չէ՞, վերևը սկսում ենք մեծ թվով ավելի, 200-ից եկեք սկսենք, և ուզում ենք դեպի ներքև գնալ, դա նշանակում է, որ Y-ը բացասական պետք է գնա, չէ՞, ուրեմն երկու Y-ները կարանք բացասական գնալ, եկեք ավելի փոքր քայլերով գնանք, բացասական 5, իսկ X-ը, կարող ենք X-ը գնալ 10-ով դրական, հետո հետ գալ 10-ով բացասական, չէ՞, եկեք հիմա փորձենք, տեսնենք ինչ կստացվի, տեսնում եք ուղիղ է իջնում, այդ լավ չի, մենք ուզում ենք մի փոքր աջ, մի փոքր ձախ լինել, և ըստ երևույթին բաճարը այն է, որ քանի որ մենք մի քիչ աջ ենք գնում, մի քիչ ձախ ենք գնում, ինքը ոնց որ այդ երկուսը որ համարում է, որ իրար, ոնց որ ինչ են անում, չեղյալ են համարում, չէ, եթե մի քիչ աջ եմ գնում, մի քիչ ձախ, ինքը էկրանին ցույց չի տալիս այդ որպես շարժում, տեսակ, ուրեմն մենք կարող ենք ուրիշ մի բան փորձել, ես հիշում եմ այստեղ մի տեղ կար, ինչ-որ սպասել, հիշում եք սպասել կար ինչ-որ, ու կարա լինի դա, հիշում եք սպասել կար, չէ, թե սխալ եմ հիշում, ահ, սպասել, եկեք սպասել փորձենք, եկեք այստեղ սպասել դնենք, տեսնենք ինչ կստացվի, տեսնում եք ինչ ա լինում, ինչ կարանք անենք, ես որ ավելի փոքրացնենք կարանք, կոտորակ, կարանք 0.5, օրինակ երկու դնել, տեսնենք կստացվի հիմա, տեսնում եք ինչ ա լինում, իսկ եթե 0.1 դնենք, ավելի կարճ ժամանակ պետք է սպասի, չէ, տեսնում եք մի քիչ շատ արագ է շարժվում, բայց հետաքրքիր է, այստեղ 30 դնենք, և տեսնենք, եթե ինքը վերևից ներքև սենց, տեսնում եք ինչ ա լինում, բաց չի, կարող ենք մյուս անգամ փորձել ավելի բարելավել և անգամ մտածել, թե մեր տարերը ոնց ենք դիզայն անելու, ինչ կասեք, և մինչև մյուս անգամ նայեք, եթե հարցեր ունեք, կարող եք հարցեր մյուս անգամ տալ ամենազգսպում, եթե մի բան հստակ չի, ես մինչև են կլասրումի վրա բան գանեմ, շեր գանեմ այս քանը, և մյուս անգամ կհանդիպենք ու կշարունակենք, բարի, եթե կլասրումը, եթե մտնեք ձեր Gmail-ը, պետք է, որ գտնեք invite իմ կողմից, որ կլասրումին միանաք, և այստեղ, որ հենց որ միանաք, դուք պետք է տեսնեք այստեղ բաները, որ ես գցում եմ, պոստերը, որ ես գցում եմ, և պետք է, որ կարողանաք այս վիդյոն էլ նայել նորից, եթե ուզենաք, կարող եք արագացված նայեք, որ վերհիշեք պարզապես, օքե՞, շատ բարի, շատ ուրախ եմ, և կհանդիպենք մի շաբաթով մի ժամին, լավ եղեք, ձեզ էլ նույնպես, շնորհակալություն, ցտեսություն, հաջողություն,